Ova stajlova vurd bum bestu me. Ես անտառներում խնդրում եմ ինձ տուն գտնվեք, Անահիտ ջան, խնդրում եմ էլի գտանեք ինձ տուն, խնդրում եմ էլի, խնդրում եմ Աննա ջան, ինձ տուն գտանեք, որը քշում են թռնել, նայեք ժողովուրդ, նայեք ինձ թողեցին, նայեք գնում են իրենք մաշնով են, ես էլ ոթազներով. Նայք փախան, նայք թռնում են, կայնեք ես էլ եմ գալի. Ինձ թողեցին, ընդեղ մենակ ոտով է կտեղ եմ հասել, շունչս կտրվում